Դանդի Փրիշես Մեթալս կապան ընկերությունը հավատարի մնալով իր որդեգրած քաղաքականությանը սկսել է նախատոնական միջոցառումների շարքը։ Ամփոփելով ընթացիկ տարում ընկերության կատարած աշխատանքը, գլխավոր տնօրեն Հրաչ Ճաբրայանը տարեվերջյան իր մի քանի օրը նվիրեց կապանին ու կապանցիներին։ Տոնական նվերներով ու մի շարք հանակնկալներով Հրաչ Ճաբրայանը նախ եւ առաջ այցելեց սահմանապահ զինվորներին ու շնորհավորեց նրանց գալիք նոր տարին։ Մարդած զգաստ, պատիվ ունենք դիմավորելու Հրաչ Ջաբրայանին եւ աջակից ընկերներին ողջույն։ Ողջույն։ Ինչպես նաեւ ընդունելու նրանց կողմից տրված նվերը որպես բանակաշինության գաղափարի վկայություն, որի համար հատնում են շնորհակալություն։ Ուրա, ուրա, ուրա! Ազատ։ Հրաչ Ջաբրայանի համար սահմանապահ զինվորը ամենից ու ամեն ինչից վեր է, քանի որ նրանով է պայմանավորված երկրի սահմանների ամրությունն ու անվտանգությունը։ Այսօր մեզ զորամաս եկել է ձեր նոր տարին շնորհավորելու մեզ հյուր Ղափանի կոմբինատի տնօրեն պարոն Հրաչ Ջաբրանյանը, որպես իսկական հայ մեծ բարերար Եվ մեր նման զինվոր մի անձնավորություն, որ այսօր եկել է եւ մի քանի նվերներ ա բերել մեր զինվորների համար։ Ինձ համար մեծ պատիվ է այստեղ գտնվել ձեր առաջ։ Նախասեմ, որ խոնարհվում եմ ձեր առաջ, խոնարհվում եմ հայ զինվորի առաջ, բոլոր մեր տղաների առաջ։ Մենք դարձյալ վերջին երկու օրերու ընթացքին զոհեր ունենք սահմանին, խոնարհվում ենք իրենց հիշադակի առաջ։ Սիրելիներ, լավ իմացեք, որ հայասկը ձեզանով է հպարտ, ամբողջ հայասկը, ոչ միայն Հայաստանի հայությունը, այլ նաև Սբյուռքի հայությունը, բոլորս ձեր կողքին ենք, երախտապարտ ենք ձեր ծառայության, բայց երախտապարտ ենք շատ ավելին ձեր մայրերուն, ձեր հայրերուն, որ ձեզ մեծ ավագներ ունին, որ այսօր բահում են մեր դիրքերը, որ մենք կարողանանք այս փուրմ ու հողի մեջ, մեր հայրենիքի մեջ հանգիստ քնել։ Սիրելի զինվորներ, սիրելի սպաներ, ինչ էլ անենք մենք ձեզ համար, քիչ է։ Մենք ոչ թե բարեկորձություն ենք անում, մենք բարդական ենք ձեզ։ Մենք պետք է որ անենք, ամեն հայ, որ այսօր չի ծառայում հայոց բանակի մեջ, բարդավոր է իր մասնակցությունը բերե Հայոց բանակի, հայոց զինվորի, հայոց սպայի, բոլորի բահբանության, բոլորի բարեկեցության համար։ Գիտեմ մի քիչ շուտ է, բայց ուզում եմ ձեր բոլորին շնորհավորեմ ձեր նոր տարին և Սուրբ Ծնունդը։ Ձեր ընտանիքներուն, ձեր հայրերուն, մայրերուն, քույրերուն, եղբայրներուն, բոլորին։ Խնդրեմ անձնապես փոխանցեք իմ լավագույն մաղթանքները ձեր ընտանեկան բարականերուն։ Թող Աստված բավական լինի ձեր ընտանիքներուն և նամանավանդ ձեզ։ Ես անձնապես իմ ընտանիքի անունից, իմ երեխաների անունից շնորհակալ եմ, որ մեր հայրենիքը ունի ձեզ մեզ տղաներ, աղջիկներ, որոնք պահում են մեր դիրքերը, մեր սահմանները։ Շնորհավոր նոր տարի և Սուրբ Ծնունդ։ Աստված օրհնե Հայաստան աշխարհը, Արցախ աշխարհը և հայոց բանակը։ Հայ զինվորի հանդեպ իր պարտքը կատարելուց հետո արդեն Հրաչ Ջաբրայանը ամանորյա նվերներ բաժանեց ընկերության աշխատակիցների երեխաներին։ 600-ից ավելի մինչև 10 տարեկան երեխաներ տոպրակներ ստացան։ Նոր տարին գալիս է, երեխեքին պետք է ուրախացնել։ Այս տարի եւս որոշեցինք, արդեն ոնց որ ասեցիք, ավանդույթ դարձած այս սովորությունը շարունակել։ Այսօր 680-690 երեխաներ կստանան նվերներ։ Այդ երեխաները, այսօրվա ստացող երեխաները բոլորը հիմնարկի աշխատակիցների երեխաներ են,
Իսկ հարաճիգա օրերին գայցելենք որոշ դպրոցներ եւ մոտավորապես 300 նվերներ եւս կբաժանենք։ Երեխաները գալիս էին իրենց ծնողների, տատիկների ու պապիկների հետ, ոմանք մի քանի տարի է ինչ ստանում են այս նվերներից եւ ամեն տարի անհամբերությամբ են սպասում այս պահին։ 4 տարի է երեխաս հետ թորնիկիս հետ գալիս եմ ես պոպրակսանալու։ Դա լավ միջոցառում է, երեխաները շատ են ուրախանում։ Միշտ ասում եմ, արդյունի մոտ է, չէ՞ ասեմ, հա, հա։ Ես մի ուրախ եմ որ գալիս եք, էլի։ Երեխաները ուրախանում են, հա, սպասում են։ Ես զանգել եմ տատի այուն գնանք պոպրակսանանք։ Ես էլ մեկ վաղ պատճառ մետր այս ծնունդի, այլ ասեմ թող գնանք պոպրակսանանք հետո գան։ Նվերները ծանր էին, բայց եւ այնպես երեխաներն ամեն կերպ ջանում էին իրենք տանեն դրանք։ Ի նշան երախտիքի բանաստեղծություն էին արտասանում, ոմանք էլ պարզապես զննում էին տոպրակի պարունակությունն ու շտապում տուն, րոպե առաջ բացելու եւ ճաշակելու շոկոլադն ու քաղցրավենիքը։ Աշնան օրեր անցան երկու ֆագնա ու քաղցրաբուն եւ ձմերը փակս շոկա մեր աշխարհն եկաֆույտ։ Արդեն երկու շաբթի Հրաչ Ջաբրայանը նվերներ բաժանեց քաղաքին, այցելեց Ալեքսանդր Շիրվանզադեի անվան պետական դրամատիկական թատրոն, զրուցեց դերասանների հետ, շնորհավորեց նրանց գալի ամանորի կապակցությամբ։ Իդեպ Հրաչ Ջաբրայանը թատրոնին, բացի ամանորի նվերները, նվիրաբերեց 1 միլիոն դրամի բեմական հագուստ։ Բոլորի ժպիտները արդեն դրանց մասին խոսում են, թե ինչ ուրախ են, որ դուք այսօր մեր թատրոնում եք, որ դատարկ ձեռն չեք եկել թատրոն, շնորհելու մեր նոր տարին։ Հարգելի պատճառներով 80-ամյակը բացակայեցիք, բայց եկաք և լրացրեցիք նաև այդ բացական։ Բոլորը ժպտում են, ու բամեի մեկ դել սականում էր խոսք ասել, բայց մի քիչ այսպես վիճակներով շատ գեյախտապարտ, շատ գնահատանքով, որովհետև այն գործը, որ անում եք հասարակության համար, այն գործը, որ անում եք արվեստի համար, գնահատելի է։ Գնահատելի է եւ արվեստագետների կողմից, եւ քաղաքացիների կողմից, եւ իհարկե Աստծու կողմից, որ ամենատես աչքով տեսնում եւ հետեւում եմ։ Մեր պապերն ասում են, Աստված տվողին է տալիս։ Հազարապատիկը ստանաք Աստծու կողմից, հազարապատիկը վերադառնա ձեզ այն, ինչ որ անում եք։ Այս հագուստների կարիքը շատ ունենք, որտեղ տարին 4-ը ներկայացում են կանում եւ ամեն ներկայացումը չպետք է կրկնվի, կօգտագործվեն, տեսնում եք, հագուստներն այնպիսին են, որ կարող են դասական կոմեդիաներ, դասական դրամաներ բեմադրել, Պարոնյան, Սուլուկյան, Շիրվանզադե, եւ շատ, շատ շնորհակալ ենք այս ամենի համար ձեզնից, ձեր հոգատությունից թատրոնի նկատմամբ, մեր պրեմիերաները հարգում եք, գալիս եք, ծափահարում եք, շնորհակալ ենք։ Նպատակը պարզապես կնահատել է ձեր աշխատանքը։ Գիտեք, թատրոնը ընդհանրապես քերարվեստական ոլորտը մշակույթ կստեղծի։ Ես հիշում եմ Սպիրկի մեջ, որ մեծանում էինք, մեզ այդ մշակույթն է, որ հայտաստի արակել։ Ասենք լեզվից դուրս, որ դան մեջ ասենք հայրս, մայրս ստիպում էին, որ միայն հայերեն խոսանք, եւ փորձում էինք միշտ հայերեն խոսել դունի մեջ, հակառակ որ շատ դժվար էր, որովհետեւ մեր ուսումը անգլերենով էր ավելի հիմնական։ Ամենամեծ աստեցությունը, որ մեր վրա, մեր ընտանիքի վրա ունեցած է, եւ վստահ եմ, որ շատ Սպիրկա հայ ընտանիքներու վրա, մշակույթն էր։ Ալլա թատրոնը, ալլա երգչախումբերը, ալլա ինչ որ մշակույթի հետ կապված է։ Ուզեցինք անպայման այս նոր տարին շնորհավորել այս ձևով։ Գիտեմ, որ նվերներ կան ձեր բոլորի համար, այս մեկը թատրոնին, իսկ դրանք ձեզ տուն տանելու։ Ես հույսով եմ, որ հարաճիգա տարին մեծ հաջողություններով լեցուն լի տարիմը կլինի թատրոնի համար, ձեր բոլորի համար, եւ հույսով եմ, որ մենք կգրնանք շարունակել թիկուն կանգնել ձեզ մեր կարողության սահմաններում մեջ։ Այս առիթով օգտվեմ, շնորհավորեմ ձեր բոլորին ամանորը եւ սուրբ ծնունդը։ Առաջի հերթին ցանկանում եմ առողջություն ձեզ եւ ձեր ընտանիքներուն։ Եվ եթե առողջություն ունի, բնականաբար երջանկությունը եւ մույս հաջողությունները բոլորը կհետևեն առողջության։ Թող Աստված օրհնի ձեր օջախները, եւ հույսով եմ, որ նույն երանտով, վստահ եմ, որ նույն երանտով, նույն ոգևորվածությամբ կշարունակեք ձեր աշխատանքը։ Ես որպես գործարար ապանի մեջ, որպես ամենախոշոր հիմնարկի գլխավոր տնօրեն, հաճալերում եմ ձեր աշխատանքը։ Իսկապես, որ դաղանդավոր մարդիկ կան ձեր մեջ, ես որ թատրոններում ներգայում եղել, իսկապես որ հիացած եմ, այդ դաղանդը կաչալերում եմ եւ հույսով եմ, որ կշարունակվի։
Շնորհակալությունը հայտնում եւ իմ ընկերների եւ ամբողջ թատրոնի կողմից։ Գեղեցիկ է, երբ որ գործարարը թատրոնի հետ մտերմությունը հաստատում, սա մեծ օգնություն է մեզ համար, նախ երևույթն է շատ գեղեցիկ։ Եվ չգիտեմ ինչու այս տարին ստվում է, թե գալ ես նոր տարում ավելի կխորանա մեր հարաբերությունները, ավելի սերտ կապերով, եւ կարծիքս ասած դինեմ, եւ ամբողջ թատրոնի կարծիքն է, որ այնքան կխորանա, որ դուք նույնիսկ կմտածեք, կներեք իհարկեինս, բայց պետք է ասեմ, համարձակություն ունեմ եւ պետք է ասեմ, որ կհասնի այն աշխան, որ դուք նույնիսկ կմտածեք մի փոքրիկ մեքենա, միկրոավտոբուս նվիրեք մեզ, որպեսզի այս մարզը սպասարկեն ամբողջ ժամանակ գոդիները եւ մեր ամբողջ մարզը։ Շնորհակալություն ձեզ ամենի համար։ Ամանորյան նվերներ ստացան նաև Կապանի համար 3 կրթահամալի ռիսաները։ Հրաչիչ Աբրայանն այստեղ ևս սպասված էր։ Ամեն տարի այս երեխաներին առաջին տոնական նվերը հենց Հրաչիչ Աբրայանն է պարգևում։ Նրան այստեղ սիրում ու սպասում են։ Երեխաների մեծ բարեկամ, մեր քաղաքի լավ բարերարներից, չգիտեմ, միգուցե միության մեջ եւ Կանադայի մեջ էլ է բարերար, բայց մեզ համար շատ մեծ բարերար։ Ես ուզում եմ մեր շնորհակալությունը հայտնել եւ թույլ տվեք ձեզ, ձեր ընտանիքին, ձեր երկու ճկնավ բալիկիներ գնում եք Կանադա, շնորհավորեք այդտեղ մեր բոլոր երեխաների կողմից, որտեղ մեր երեխաները, եթե շնորհավորում են, ուրեմն բարիքը իրաց հետ է լինելու։ Եվ այսօր բերել են մեր դպրոցի բոլոր երեխաների համար ամանորյա նվերներ։ Դա մեր պապական խոսքն է, եթե շելակը ծանր էր, ուրեմն լավ է եկել, էլի։ Հիմա երեխաները զորով են տանում, շելակը ծանր է։ Շնորհակալություն նորից, միշտ ձեր շելակը շատ լինի, որ մեր փայն էլ լավ լինի։ Լավ եղեք, առողջ եղեք, ամենակարևոր առողջ եղեք։ Վրացիները մի լավ բան են ասում, ասում են, կարևոր առողջություն է, իմ իսկ ամեն ինչ կարելի է գնել։ Ուրեմն առողջ եղեք, պարոն Նրաճ։ Ինչպես անցյալների խոստացել էի, Աստուծո գամոք մենք կարողացանք մեր խոստումը հարկել եւ անգամ եւս ձեզ այցելել այս տարի, այս նոր դարվա օրերին, որովհետեւ ոնց ասել եմ, միշտ ասել եմ, նորից ասեմ, մանուկները ինձ համար հարազատ են, իմ սրտի մեջ հարազատ տեղ ունին եւ նամանավանդ թուք, որովհետեւ ունիք այսպիսի հիասքանչ դնորենուհի, ում ես շատ եմ սիրում, շատ-շատ եմ սիրում ես Ռիթային։ Ես ձեզ շնորհակալ եմ, որ դուք գաք իմ կյանքին մեջ, եւ ես Աստծուն եմ խնդրում եմ միայն, որ ձեզ առողջություն դա, եւ մնացածը, ոնց որ ձեր դնորենուին ասեց, ժամանակի ընթացքին բոլոր հարցերը կլուծվին։ Ես շնորհավորում եմ ձեր բոլորին, գալիք նոր տարին եւ Սուրբ Ծնունդը, եւ երբեք չմոռանամ, Սուրբ Ծնունդը մեր Փրկիչի Հիսուս Քրիստոսի տարեթարցն է։ Այսինքն միայն նվեր ստանալու համար չէ, այլ նվեր պետք է դանք մենք եւ երբեք չմոռանանք, որ մենք նվերներ փոխանակում ենք մեր Քրիստոսի, Հիսուս Քրիստոսի ծննդյան արթիվ։ Եվ դրա համար շնորհավորում եմ ձեր բոլորին, թող Աստված բոլորի դուներուն առողջություն դա, ծնողներին համբերություն, աշխատանքի հաջողություն, բոլորիդ շնորհավոր, լավ մնացեք, ես կասկած չունեմ, որ մենք ամառը ճամբարում կտեսնվենք։ Եվ եթե Աստված մեր բոլորի առողջություն դա, մյուս տարի այս ժամանակ նորից այստեղ կտեսնվենք։
Դանդի Փրիշես Մետալ Սկապան ընկերության գլխավոր տնօրեն Հրաչ Ջաբրայանի հաջորդ այցը հասցեն Կապանի երեխաների խնամքի և պաշտպանության գիշերօթիկ հաստատություններ։ Մենք բոլորս էլ ամբողջ օրը հեռուստացությամբ տեսնում ենք, թե ինչպեսի մեծ բարեկամություն է անում պարոն Ջաբրայանը և չի մոռացել նաև մեր հաստատության սաները։ Եկեք շնորհակալություն հայտնենք պարոն Ջաբրայանին, մաղթենք քաջառողություն, երջանկություն, որպեսզի կարողանա մեր մատաղսերը ընդմիշտ ուշադրության կենտրոնում ապրել։ Հավասիկ, նորից նոր տարին գալիս, հա՞, բնականաբար նոր տարին մեր բոլորի համար շատ ուրախալի ժամանակահատված է տարվա ընթացքին։ Եզրափակում ենք մեր տարին, պատրաստվում ենք քալիք նոր տարվա հաջողություններին, ակնկալելիքներով և հետադարձ նայվածքով նայում ենք, թե որ երեխեքը բարի են մնացել տարվա ընթացքին, ծնողներին շատ չեն չարչարել, ուսուցիչներին շատ չեն չարչարել, դասերը լավ են սովորել և այդ երեխաներին նվեր ենք տալիս։ Ինչպես բոլորդ գիտեք, ես երեխաներին շատ եմ սիրում, նամանավանդ մեր քաղաքի երեխաներին, և այս տարի ևս որոշեցինք, որ նվերներ հասցնենք մեր քաղաքի երեխաներին, ինչպես նաև ձեզ։ Ես ուզում եմ ձեր բոլորին նոր տարին շնորհավորել, Կալիք Ամանորի և Սուրբ Ծնունդը, և հիշեցնել ձեզ, որ պետք է ձեր դասերը լավ սովորեք, ձեր ուսուցիչներուն և ծնողներուն հնազանդ լինեք, և միշտ ուշադիր լինեք և զգուշ լինեք ամեն ինչի մեջ։ Դանդի Փրիշես Մետալ Սկապանի տոնական նվերները հասան մինչև Երևանի բժշկահոգեբանամանկավարժական գնահատման կենտրոնի Կապանի մասնաճյուղ։ Ամեն տարի է ձեզ համար տոկատները բերում, ամենալավ տոկատները, ամենահարազատ տոկատները, բոլորը բերում է, բացի ապերած ամենահարազատ։ Շնորհակալություն եք հայտնում շատ մեծ բանական, ամենամեծ։ Ես էլ ձեզ շնորհավորեմ, ձեր բոլորին։ Նվերի արժեքը կամ չունի։ Շնորհակալ եմ, ձեր Կալիք նոր տարին են շնորհավոր, ձեզ առողջություն բոլորին և երեխաներին նամանավանդ առողջություն։ Լավ մնացեք, նորից կհանդիպենք։ Գեղանուշի դպրոցում առանձնակի շուքով դիմավորեցին իրենց բարերարին։ Հրաչ Ջաբրանի ներդրումն այս դպրոցում անգնահատելի է, եթե անգամ նվերներ չբերեր, միևնույն է, նրան այստեղ միշտ սպասում են։ 10 օրից արդեն բարեկրության մեկ էջը կփակենք և արձանագրում ենք առաջընթաց ունեց հաջողությունը։ Նա շենքային պայմանների բարելավումն է, աշակերտների թվաքանակի աճն է, ժամանակակից մեթոդներով դասաprocess-ին առաջնորդվելն է, կրթության համակարգի բարձրացումն է, ընդհանրապես ես գտնում եմ, որ 2015-ը բարենպաստ եղավ կրթօջախի համար և մեր շուրջը համախմբեցին բարի հոգուտեր մարդիկ, ինչպիսին դուք եք, պարոն Ջաբրայան, շնորհակալություն եք հայտնում, որ դուք կանգնում եք ինչպես մանկան, ինչպես զինվորի, ինչպես տարեցի, ինչպես երիտասարդի բոլորի կողքին։ Հայ մեծատարով, որ մեր համար մենք երախտագիտություն ենք հայտնում ձեզ և կիրալում եմ ձեր դատարակ բարեգործություն Հայաստան աշխարհի համար։ Ես առիթից օգտվում ասեմ, որ եթե կրկնշատը ինքնուրը չի կարող գործել, մեր կողքին կա լավ մարդ համայնքի ղեկավար, որը նվիրյալ է, հետաքրքրվում է, ինչու չէ, նաև վերահսկում է, և մենք կարողանում ենք մեր անելիքները հաջողությամբ պսակել։ Ձեր հաշվետվության ժամանակ, երբ դուք ներկայացնում էիք ձեր կատարած աշխատանքները, կարևոր հանգամանք նշեցիք, որ դուք աշխատում եք թիմային սկզբունքով։ Հաճախակի այցելում եմ, այսպես ասենք, մի քիչ հեռու անջատված համայնքներ, որտեղ բնակչությունը քիչ է, ժողովրդը քիչ է, հնարավորությունները գտնալ սահմանապակ են, և իսկապես որ ձեր աշխատանքը այստեղ քերազանց է, լա ասենք Իվանի աշխատանքը, լա ձեր աշխատանքը, ձեր ամբողջ աշխատակազմի աշխատանքը, ես կարծում եմ փոխանակ դուք ինձ շնորհակալություն հայտնելու, ես ձեզ շնորհակալություն պետք է հայտնեմ, որ չնչին պայմաններով, չնչին ասենք հատկացված գումարներով դուք իսկապես մեծ աշխատանք եք տանում, որովհետև դուք չեք նայում գումարին և կամ ասենք բացթողումներին, դուք նայում եք հոգեպես ինչպես կրնակ նվիրված աշխատին։ Իսկապես որ ես կնադում եմ ձեր աշխատանքը, ես ձեզ եմ շնորհակալ, որ իմ հայրենիքի, մեր բոլորի հայրենիքի, ասենք մասնիկի անգյունիմը գյուղի բնակիչներին դուք կարողանում եք տրամադրեք լավ պայմաններ, լավ ուսում, լավ դաստիարակություն, կարծում եմ դաստիարակություն ամենամեծ
հատկանշական բաներն է, մենք լավ հայրենիք կերտելու եթե ցանկությունը ունենք, պետք է դաստիարակենք մեր երիտասարդները, մեր մանուկները, ապակասները։ Որտեղ էլ որ այցելեր Հրաչ Ճաբրայանը, բացի այցի բուն նպատակից, ծանոթանում էր տեղում առկախնդիրներին, կիսում նրանց հոգսն ու ցավը և ինքն իր համար կազմում ժամանակացույց, որով պետք է առաջնորդվեր գալիք տարի և լուծում տար այդ խնդիրներին։